Bernatar, hele mi kom. Kız biz Mercedes'ten kaşıyım. Ha, doğrusu kaşıhane. Esme kıçı. Doktor olsun ki, oru kaşı etmez, tanı verin. Zirgeli. Can. Ha, bravo. Üstte, ben Hadi ya, fena ya, hadi. Hadi.
Բայց չի կարմանա բան։ Էն յանի շոլտա։ Ախտը շրեն, անդերներից է պետք որ հոստը։ Դա գրանդե դիշկատն է դիտոն, նա է։ Դիտոնի քար է դա, չի կարա, չէ՞ տածից է քաշը, բայց ես սի։ Եվ ոչ։ Բրավո, դու փայտ օֆ դա։ Ախի անգես, ո՞նց միջի Գյումրի տանի։ Այդ զորուղի մի անգամից էլ չհանգել։ Հա, լավա, լավա։ Յա, դես կարելի ավտես։ Ապա դեր գեծի, ապա դեր կարելի ավտես։ Չի մար։ Ես մի քարշակնա չէ ավո եկե։ Էսի պիտի տանի նոր գայսի տանի։ Չի կարա տանի։ Էսի կրանա պետ որ մանիպուլատոր որ բարձրացնի։ Ին քաշում արդեն։ Thank you, Major. Malakyan-ը Գյումրի կենտրոն չէ գնաց։ Հա, հա։ Բաս գնաց։ Ռուլը փայ։ Ռուլը նավսակի փայ էլի, չէ՞։ Ռուլը էլի։ Ինչ եղավ։ Տոկը տվեց։
Ռոլը ուղեն դուք։ Ռոլը ուղեն։ Պարտին գել է տարած, էլի։ Այո, կոմուն։ Ես բիտոնը շուրա տվել ինքը։ Ահա, հետ եմ ասում, քաշի ենքում տանի ավտոն ստեղի։ Հավասարվի նոր, չեմ ասում։ Հա։ Երեք հանսի քերեն քանեն կը վերես։ Հլա արա կասում, արա կոմշի առաջ դեկտաս, առաջ։ Ու հա դիճու։ Առաջ հետա որ էնի դրից գցեք ֆորմերից։ Երեք դեմ։ Երեք դեմ։ Ինչ են եք օք։ Հլա է դիս օտեն քերե։ Let's see.
Давай, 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 гнать, гнать, о. Давай. Эки до байтенко. Хочешь, ну, или поди, а не ту поди. Подума, подума. Секто вакен де рычен кера. Да, гидеси кара, спаси, гидеси. Че, че. Сега, сега. Хетума. Хоти, бельби, эйся, айсэ, ту эйся, бэ. Ай, да, есть я. Есть я, что ты здесь? Ты? Ну, какие-то. Чего? А, ты что,